Francis, Norris. Ուրախ եմ ձեզ տեսնել համար, մենք մեր հանդիպման մասին պայմանավորվել են մոտավորապես ծածկ շատ։ Մոտ ծածկ շատ։ Կարո՞ղ եմ ինձ առաջ ուղիղ կարողանալ շփվել։ Չէ, դեռ անցած է։ Մի ամիս առաջ ենք մենք։ Հա, ես իհարկե արդեն մի ամսից ավելի անցել, ես ներողություն եմ խնդրում, որ ես կանցնեմ, բայց ես ունեմ աշխատանքային գրաֆիկը, որ շատ ծանրաբեռ նված ա եղել, և այսօր մենք պատրաստ ենք քննարկել բոլոր հարցերը, որոնք ձեզ մեզ հետաքրքրում են, բայց ես կարող եմ որպես նախաբան ասել հետևյալը. Մեր նախորդ հանդիպման ժամանակ ես խոսում էի այն մասին, որ զոհված զինվորների կամ զինծառայողների ապահովագրության հիմնադրամի աշխատանքները շատ արագ տեմպերով շարունակվում են, շրջանակը շատ արագ տեմպերով ընդլայնվում է, և մեր այդ վերջին խոսակցությունից հետո գիտեք, որ որոշում է կայացվել, և հիմա այդ հիմնադրամը սկսել է վճարումներ կատարել 1996 թվականի հունվարի 1-ի ներառյալ և դրանից հետո զոհված զինծառայողների ընտանիքների անդամներին և առաջին կամ երկրորդ խմբի հաշմանդամություն ստացած զինծառայողներին։ Ես ուզում եմ, ինչպես եմ են մեր առաջին, ոչ առաջին, կառավարության դիմաց այդ օրը հայտարարեցի, մենք փաստորեն 1.5 տարվա ընթացքում 19 տարի հետ ենք գնացել, 19 տարվա շահառուների խնդիր լուծել ենք, և բնականաբար մեր նպատակը այն է, որ մենք հետ գնանք, հասնենք ամենասկիզբ, բայց իհարկե դա որոշակի աշխատանք ապահանջում մեզանից, և այդ աշխատանքը մենք իհարկե կկատարենք։ Եվ ես ուզում եմ հելի մի շեշտադրում անում, որ արել եմ մեր այդ խոսակցության ընթացքում։ Ընդհանրապես մանավանդ այն պայմաններում, երբ բազմաթիվ հարցեր երկար տարիներ չեն լուծվել, Հայաստանում երբեմն ավելի հեշտ է հարց չլուծելը, քան հարց լուծելը, որովհետև մենք ասացված ունենք, չէ, մի տնից չենք, մի հալի ենք, երբեմն դա մեզ մխիթարում է, երբ որ մեր հարցերը լուծված չեն, և մենք տեսնում ենք ոչ մեկինը լուծված չեն, դա մեզ մխիթարում է մեր ազգային ասացվածքի տրամաբանության մեջ, դե մի տնից չենք, մի հալի ենք, լավ է, իրա հարցն էլ լուծված չի, իմ հարցն էլ լուծված չի, բայց երբ որ այն ամենավերջից սկսում է հարցերը լուծվելով գալ, երբ որ մենք մի քիչ այդ գետից հեռու ենք, սկսում ենք ավելի բան վերաբերվել, այդ պրոցեսին սկսում ենք բացասական վերաբերվել, մտածելով, որ ավելի լավ կլներ այն հին տրամաբանությունը, որ մի տնից չենք, մի հալի ենք, այդ պահպանվեր, քան թե հարցային կողմից սկսել լուծվել։ Եվ ես դա հասկանում եմ ինչից է, որովհետև մարդիկ մտածում են, որ գուցե նույն տրամաբանության մեջ էլի հարցը գա, կանգնի իրանց շեմին, ու այդպես էլ այդ վերջին քայլը դեպի իրենց շեմը չանի, բայց ես ուզում եմ հավաստիացնել, որ մենք անելու ենք դա, և մենք գնալու ենք
մինչև ամենասկիզբը, բայց ես գիտեմ, որ նույնիսկ այդ դեպքում չենք կարող համարել, որ բոլոր հարցերը լուծված են, որովհետև կան այնուամենայնիվ ծառայության ընթացքում մահացած զինվորներ, որոնք դեռևս շահառու չեն համարում, որովհետև կան կատեգորիաներ տարբեր, և ես նաև հանձնարարել եմ, որ օրինակ հիմա պայմանը այնպիսին է, ընդունել ենք այդ որոշումը, թե դեռ չէ, պայմանը այնպիսին է, որ ենթադրենք մարտական հերթապահության ընթացքում պետք է այդ իրադարձությունը տեղի ունեցած լինի, բայց հարցը հետևյալն է, եթե օրինակ զինվորը մարտական հերթապահության գնալիս մեքենայի մեջ նստած վթարի է ենթարկվել, ինքը մարտական հերթապահության մեջ է, թե մարտական հերթապահության մեջ չի, ես կարծում եմ, որ ինքը մարտական, ինքը նույնպես պետք է համարվի, իհարկե համարվի, և մենք հիմա նախագիծ ունենք, չէ՞, կարծում եմ, և պարզապես այն շրջանառության մեջ գտնվող նախագիծը վերաբերում է թշնամու նախահարցագործողությունների արդյունքում զոհվածներին, ովքեր չեն մասնակցել մարտերին, այսինքն այս բանը գործող կարգային է, եթե ինքը մարտի ապահովել է և մահացել է, իսկ նրանք, ովքեր մարտի չեն եղել, բայց թշնամու գործողության արդյունքում մահացել, նրանք չեն հանդիսացել շահառու, առաջին փուլով այդ հարցնացում, ես դժբախտ պատահները մեքենայի վթարի վայրը, դրանք երկրորդ փուլով պետք է լուծեն։ Դժբախտ պատահները հլի առանձին թեմա, որովհետև հիմա մենք այս հարցն ենք լուծում, որ ենթադրենք զինվորը մարտական դիրքում չի, այլ թիկունքում ինչ-որ տեղ, և ասենք հակառակորդը ականանետից կրակել է կամ հրետանից կրակել է, մի կրակել է և զինվորը մահացել է, հիմա զոհվել է, հիմա ինքը չի համարվում շահառու, հիմա առաջի փուլով մենք այդ զինվորների խնդիրը կլուծենք, որից հետո կնայենք նաև հետագա, ստեղ հարցը հետևյալի մեջ է, հանգամանքները տարբեր են, որովհետև կարող են, դա չի նշանակում բոլոր վթարները պետք է մտնեն նույն կատեգորիայի տակ, ես ասում եմ հետևյալը, զինվորը գնացել է, գնալիս է եղել մարտական հերթապահության, հերթափոխի ժամանակ գնացել է ճանապարհին այդ դեպքը պատահել, կարող են լինել ուրիշ դեպքեր, հասկանում եք, սա այնպես հարց է, որ պետք է շատ երկար մանրամասը լուրջ քննարկել, լուրջ մոտեցում ցուցաբերել, բայց մի բան կարող եք մի բանում կարող եք վստահ լինել, որ մենք այս հարցը մեր մշտական ուշադրության կենտրոնում է և չի կարող այդպես լինել, որ մեր կառավարությունը որևէ քայլով, որևէ ձևով, որևէ ժեստով, որևէ անհարգալից կամ ոչ պատշաճ հարգալից վերաբերմունք կամ բան ունենա զինծառայության ընթացքում որևէ պայմանում, որևէ հանգամանքի բերումով զոհված, մահացած որևէ զինվորի կամ որևէ քաղաքացու նկատմամբ ընդհանրապես, անկախ իր կարգավիճակից, բայց մենք մյուս կողմից պետք է նաև հասկանանք, որ դա անխուսափելի բան է, մենք ստիպված ենք որոշ ձևակերպումներ անել, որոշակի տարբերակումներ մտցնել, որոշ կատեգորիաներ դնել, այլ տարբերակ ուղղակի չկա, որովհետև չի ներողություն եմ խնդրում, կարող արտահայտել ընդհատման համար, ներողություն եմ խնդրում նախ մեծագույն դարգանքը ձեր նկատմամբ, և ասում եմ շնորհակալություն ներողության համար, բավական ժամանակ ժամանակից, բայց մենք հասել ենք նրան, որ կա համակարգող խորհուրդ և վարչապետ հասկացողությունը համագործակցության եզրին, քանզի 25 տարի բանակի կողքին քայլում են, և ոչ մի անգամ չեն ունեցել նման խնդիր, որ ես նման կատարել թե կառավարությանը, թե ազգային ժողով, թե նախագահին և իմ դիմումները անպատասխան մնան։ Ուստի ակնկալիքս ձեզանից, ես լավ ասեցի ձեր հարցադրումները, հարցադրումը դուք տանում եք հիմնադրամը, ես 17 թվականից հոգաբարձուների խորհրդի անդամ եմ և զինվոր համակարգող խորհրդի նախագահ եմ։ Մեր ակնկալիքը ձեզանից, քանզի փոխվել է իշխանություն, եղել է հերեկապոկություն և դուք ժողովրդի կողքին եք, ուստի ակնկալիքը ձեզանից, որ ուշի ուշով հետամուտ կլնեք և այս ընտանիքները ևս կգտնվեն ձեր ուշադրության կենտրոնում։ Կառավարության շենքերը դուք ինձ ասացիք,
որ ասում եք այս ընտանիքները եւս ում նկատի ունի։ Զոհվածի ընտանիքները, ես ձեզ ներկայացրել եմ իմ գրությունը, գրիչան Կոպյան ինձ մոտ է եւ որոշակի խնդիրներ առաջացան, երբ որ դուք մեկին հատկացնում եք 30 միլիոն, իսկ մնացած զոհվածներին, այո, ես ինչով եմ պարտավոր, ուրի միակ բաղություն, ինչով եք պարտավոր նունեմ, որ փակդագավոր տվեցի տղային, ինչով էլ մեկը պարտավոր, եթե դուք ասում եք, որ մարդի մեկի դեպքով դիմում են Եվրոդատարան, ուստի եթե մենք դիմենք Եվրոդատարան, մեզ ինչ պատասխան են տալու, ո՞ր ստատուս ԿԲ-ով մեր երեխին տարել են Լեռնային Ղարաբաղ եւ մեր երեխեքը զոհվել են, այսօր բերել են փակդագավով տվել են մեզ։ Մենք ունենք զոհվածի տեղեկան, որ զոհվելա ծառայողական պարտականությունները կատարել են, բայց մենք հիմնադրամի շահառուներ չենք կարողանալու հանդիսանալ։ Մենք գիտենք գումարի տեղը, մենք ես ուշ-ուշով հետամուտ եմ լինում ձեր ցանկացած ելույթին, որովհետև ես նրանցից մեկն եմ եղել, որ փորձել եմ ձեր կողքին կանգնել, առաջ ժամանակ թերթը, ձեր թերթերը բոլորը իմ կողքին կանգնած են եղել, իմ տղայի արտաշնման խնդիրը, դուք ինքդ առաջարկել եք ինձ, որ պիտի մարգարտա մի արա, որովհետև ամուսինս մահացավ տղայիս արտաշնման ժամանակ։ Կներեք, դուք ինչ որ բան խառնում եք, ես ձեզ երբեք որևէ բան չեմ առաջարկել։ 98 թվականին, երբ որ որոշ մարդիկ եկել էին ինձ հետ հանդիպման, կառավարության շենքի դեմ ես նստած էի, սեր կասեմ, գլխիս հետ նույն կին եմ, որ ամիսն է։ Ես հունիս ամսին եմ նստել, մայիսի 23-ին տղաս եղել։ 98 թվականի հունիս ամսին ես գործազուրկ եմ եղել, մեր տան նստած եմ եղել, ես չէի կարող ձեզ որևէ առաջարկ անել։ Երբ ամիսն եմ շփոթվում, ես նորից ակնկալում եմ, որ մեր խնդիրը պիտի լուծի կառավարության մասշտաբով, մենք որևիցե մեկը, այն ցանկը, որ ներկայացրել ենք ձեզ, այն ցանկը, այն թվականը, որ ներկայացրել ենք ձեզ, ներկայացրել ենք, որովհետև իրանք շահառուներ չեն դառնում, արդյոք ձեզ չի հիշեցնում, դուք ասում եք 602,000 աշխատող ունենք, ազգային ժողովից ասում եք, որ այսքան մարդ 1000 դրամական փոխանցում, արդյոք կարելի է այդ այրան փողի հետ խաղարկել, արդյոք կարելի է որոշ մարդկանց բիզնես ծրագիր դարձնել, արդյոք կարելի է, որ հաշվետվություն պահանջելուց վատ զգան, չէ՞ որ ես մութ կերպ մնացող շատ լավ եմ տիրապետում, ես ակնկալիքս ձեզանից, ես շատ լավ գիտեմ սոցիալ նախարարության տեղը, սոցիալ-բարձության տեղը եւ պաշտպանության նախարարության տեղը, ակնկալիքս ձեզանից, որ մեր ընտրած վարչապետը, մեր ընտանիքներին այն որ չեն արել նախկինները, այսօր ինքը թևանցուկ կլինի մեր ընտանիքներին եւ հարցին կտա լուծում։ Դուք ասում եք մենք գումար ունենք, այո ունենք, իշխորի ձեզ, այսօր բյուջեում մենք գումար ունենք, ակնկալիքս, որ այս մայրերին դուք թույլ չեք տա, որ եւս մեկ անգամ կառավարության շենքի դեմ ցեմենտի վրա նստեն ու պահանջեն, որ վարչապետը ուշադրության կենտրոնում պահի ընտանիքները։ Մենք շատ լավ գիտենք բոլորի տեղը, բայց մենք դիմում ենք ձեզ եւ ակնկալիքը ձեզանից, որ պահանջում սոցիալ-բարձրություն այս ցանկը եւ ուշ-ուշով մենք չենք ասում նրան ինչի նայտը հայտը ես 30 միլիոն։ Մենք ենք հայ ներկայաց Սամանը չտանեք մեր տղերքին, ես տեղեկական արժեք չունի։ Տիկի Մարգարիտը, շնորհակալ եմ, ես լսեցի ձեզ ուշադիր, նախ 30 և 48 միլիոն հետ կապված, 30 միլիոնի հետ կապված, ես մեր փոփոխություններով մենք յուրաքանչյուր ընտանիքի տալիս ենք 48 միլիոն դրամ։ Երկրորդը, ես էլի ուզում եմ մեր ուշադրությունը հրավիրել այդ հանգամանքի վրա, որ ես այն շեշտադրումները, որոնք շրջանակներում հարցը դրվում այսպես, բա ինչի ուրիշների հարցը լուծվեց եւ մեր հարցը չլուծվեց, ես դա ճիշտ չեմ համարում։ Կներեք, ինչ բան ասացի։ Կներեք, ներողություն։ Ես դա ճիշտ չեմ համարում եւ համարում եմ, որ դա ընդհանրապես հանրային համակեցության տրամաբանությանը հակասող շեշտադրում է։ Երկրորդը, շահառուների շրջանակը որոշվել է
այն ժամանակներում, երբ որ ինչպես դուք եք ասում, դուք իշխանությունների հետ շատ մերձ հարաբերություններ ունեիք, եւ ես չեմ հիշում, որ դուք երբևէ այսպիսի հանդիպում ունեցած լինեք, ասենք Սերժ Սարգսյանի հետ, նախկին վարչապետների կամ նախագահների հետ, եւ այդ շեշտադրումներով հանդես գաք, ինձ համար տարօրինակ է դա։ Դուք այն ժամանակ ունեիք բոլոր հնարավորությունները, ինչի՞ չեք կանգնել, այն ժամանակ ինչի՞ չեք եկել կառավարության դեմը նստել կամ նախագահ։ Այս ժամանակ ոչ մեկը 30 միլիոն չի տվել, երկրորդը այն ժամանակ ոչ մեկը չի տվել։ Բայց եմ ասում, ասենք, բայց դա 2002-ը միլիոնը կներ էր էլի, երբ որ ես եմ խոսում, խնդրում եմ, այն ժամանակ ոչ մեկը օպերայից միջև քաղաքապետարան ժողովրդին չի բերել, եթե դուք հիմա իշխանապողությունից հետո ունես բերում եք անում, եթե հիշում եք Չարաբաստի Գոմեշի միսը, զինվորը զուգարան չի մաքրում, զինվորի ցնդի չափաբաժինը, զինվորների ոչինչների կտրելը, խրամատում զինվորի հետ քնելը, այդ օրը տուալետները, որ զինվորը պայմանագրային հիմա տեխնիկական աշխատողներով համալրված է, դիկին մարգարտան գրեթե բոլորի հետ հանդիպում ունեցել է օրենսդրական դաշտում, ազգային ժողովը Փարոս Բալոյանը չաշվել է, օրենսդրական դաշտի բազմաթիվ փոփոխություններ, իմ տղայի զոհվելու ժամանակ, իմ տղայի զոհվելու ժամանակ եղել է 112,000 հողարկավորման ծախսեր, 112,000, եւ հասել եմ նրան, որ նույն Բաղրամյան 26-ում ռազմիկ մարդկության նրան սոցիալնախարար բազմակողմանի հանդիպում է եղել, եւ հասել եմ նրան, որ թաղման ծախսերը հասել է 4 միլիոն դրամի։ Սա օրենսդրական դաշտում ես ոչ մի անգամ իմ անձնական խնդիրը չեմ բարձրացրել, իմ անձնական հարցերը չեմ բարձրացրել։ Եթե հիմա ներկա պահին դուք առանձնացրել եք որպես հեղափոխությունից հետո, շատ, ես շատ հարգում եմ ձեր որոշումները, դուք չիմանաք, որ տիկին Մարգարիտայի մոտ ինչ-որ կա կանխաբար կաց, որ ես նախանցում եմ, որ մեկի 30 միլիոն եք տվել, քաղիցի, եթե կարող եք 5 րոպե հետ տվեք մեր մինչ արձավակներին, մենք ձեզանից 30 միլիոն չի, ես իմ տուն եմ տալի ձեզ, եթե ես տերեկանքը դու տվել ես, ես որևից այդտեղ մտնում եմ, ծաղրում եմ, ասում եմ, թող չգնային Ղարաբաղի համար չզովեին, սա արժեք չունի, տվել ես ծառայողական պարտականությունների կատարելուց, զովել եմ ինչ արձավակ, 2 տարի 7-որ ծառայելուց, ես մեջ բերում եմ անում, ոչ մեկի տղայում չեմ առանձնացնում, նույն ունեի տղային, որ դուք ասում եք, ես ձեզ ոչ ուտեղ չեմ տեսել, ունեի տղային, որ սաղոտով ես եմ լսել փակդագաղով տվել, այսօր եթե մենք ասում ենք հրապարակում, հրապարակում կարելի է մեր բանավեճի ժամանակում ազգից է կոպրազում, ես երկրից է, երկրից ոչ մեկին չեմ ասում, չի արեցի, հավիցի, հարգարժան վարչապետ, մենք անձնական իրար հետ, ես ցանկացած պահին, աստված ձեր բալին պահին, 10 ձեռով, իմ պայքարն եղել եմ տղայի երթում գալուց հետո, որ ես պիտի մտնեմ բանակ, որ չարգելանա ինձ նման սևազգեստ մայրիկա։ Եվ ես իմ երթումը ժխտելու իրավունք չունեմ, այսօր եթե ես տենում կառավարության շտիկին եմ, իմ սևալաչիկ մայրերը ցեմենտի վրա նստած են, Ֆիկին Մարգարիտան, որտեղ մայրերը ընդդեմ են, ես ակնկալում եմ ձեզանից, որ մեր հարցին են, գտաք որոշակի լուծում, մի տարեք հիմնադրամ, ես ձեզանից խնդրում եմ, հիմնադրամ տանելու կարիք չկա, սոցիալ-նախարար Բատոյանի մոտ ուղարկելու մեր գործունեության կարիք չունեմ, սոցվարչության կարիք չունեմ, ես բոլորի հետ համագործակցելով աշխատում եմ, բայց ես ուզում եմ ձեր իսկ սրտի դաղտարում, անձնավորված եմ ասում, ձեր իսկ սրտի դաղտարում, մենք ենք տեղ ունենանք, հարգարժան վարչապետ, եթե դուք մեջ բերում եք անում նախկին իշխանությունները, ես գրկից գիրք չեմ գնացել, կուսակցական թեզը չեմ արգել, ով զինվորի համար, զինվորի մատից փուշ առնել, պիտի Մարգարիտայի աշխիրը ընդառնա։ Իսկ դուք դրանցից, ինչքան էլ ուզում լինի, ինչքան էլ ուզում, միշտ ուտեմ, ես ոսկով գցել իրավունքն եմ, ակնկալում եմ ձեզանից, որ մեր հարցը կտաք լուծում, եթե թույլ չեք տա, որ սևալաչիկ մայրերը պանջեն իրենց որտիներին, բերեք տվեք ինձ հրամանագիրքը, ինչ կարգավիճակով, ինչ հրամանով եք տարում մեր երեխեքին Ղարաբաղ զոհելու, բերեք տվել եք մեզ, բարիկում են հրբակություն են, երեխեն զոհվելա, հիմնադրամի անգամ չի կարանի հոգաբարձման չի օգտվելու, ավտովտարի, գորսի ավտովտարը բարձած մեքենաների դատի կարավատները դուք ուտվանում։ Կարելա ես ձեզ պատասխանեմ, ուրեմն, տեսեք, մենք
30 հոգու տվել ենք 30 միլիոն դրամ, 370 հոգու այսօրվա դրությամբ տալիս ենք 48 միլիոն դրամ։ Եվ ես ձեզ ասում եմ, որ ձեր նշած կատեգորիայի, մեր սիրելի զավակների, որդիների հարցը կլուծվի այս սկզբունքի, այս դրամբանության մեջ, դա կլուծվի հիմնադրամի շրջանում։ Ուրեմն, կներեք, մենք կորոշենք այդ հարցը ոնց կլուծվի, եւ մենք այդ հարցը կլուծենք այդ կարգով։ Հիմա ձեր տղան, որ զոհվել է 17 հին, շատ լավ։ Մենք չունենք, չէ՞, ներողություն եմ խնդրում։ Ես ներողություն եմ խնդրում։ 17 թվին է զոհվել։ Այո, մարտակերտից Սերնատու։ Պարեստում իրան։ Հարին 971-ում Փաշինյան։ Պարեստապես չի եղել, ականի յաշկը դրվելա տրաշելա։ Ու գտով գտով վերել են։ Հիմա ինքը հիմնադրամ։ Հոգաբարձում են խորտի անդամ։ Լավ, կարելի է մտածման ձևը։ Տղին Մուբաշինյան գալիս է կանում են բոլորը։ Բարո վարչապետ, ձեր չի գերավել։ Բոլորը գալիս են դիտի մարգարտային առաջ գցած որպես իրաց պատներ, տանում են հոգեհանգստի ժամանակ, ես ծնողների միլոպ եմ, ես ծնողների խոսք եմ տարել, ամեն չում ձեր կողքին կանգնած եմ, հողարկավորի պրծան տղայի, պրծան, էլ է ծնողի ոչ մի անգամ չեն իշում, ոչ տարեմից, ոչ ծնողուն, ոչ է ծնողի հիմաց հավակցական, ով ազովում ես, վեցեք մեր սանդղակը խեղջու անճարի տղանները։ Ես ինչ որ ասում եք, ես լսում եմ եւ արձանագրում եմ։ Ես եթե կարեմ ես երկու բառով։ Համեցեք։ Ուրեմն Տիկին Մարգարիտան որ պատմում է, ինչու՞ ամառը պատմում, որտեղ 2017-ը թվին, որ դուք շատ ցանկ ընդհանուր առմամբ շեշտվում ա ընդհանուր առմամբ քաղաքի մեջ, ինչու՞ ասենք անցած կառավարության ժամանակ չեք պահանջել կամ ինչ-որ մի բան, անցած կառավարության ժամանակ եթե հիշում եք, հավասարություն ա եղել 30,000-ները, այսպես ասած, ու ասենք ոչ մի տարազայնություն ու 30,000-ները ստանում։ Այո, 30,000-ը ստանում։ 668 դրամանի ասում։ Ես միրուկ եշկերա, գունը միրուկ է, Հակոբյան։ Ուրումս սոցաբարձությունը մենք ունենք պարգևաբջատ և 30,000 այդ տրանսպորտի ծախսերը, որոշ մարդկանց, եթե դուք ասում եք մարդկին վարճապետներ, նրանք որոշում կայացրեցին, որ տրանսպորտային ծախսերի հոգեբարձուների խորհրդային ժամանակ չկա, 30,000 և 31,000 պարգևաբջատ։ Ես հաղորդ կարծեցի ձեզ, վարճապետի անմոռանալությունս, որ խնդրում եմ նաև 668 դրամանը, որը 31,600 դրամ պարգևաբջար է, եւ սոցիալ նախարարությունը մենք ստանում ենք 30 եւ 31,000, եթե դուք ասում եք հիմնադրամը 200,000 տալիսա ու ժողովրդի մեջ չբանանք, չորիմացուն անգի, որ գումարձիրան կստանան, դա չի, մենք 61,000 արդեն ստանում ենք, եթե տվյալ այրին կիսուր ունի, կիսմա այդ 30,000 դառնա 15,000, այդ 31,000-ը չեմ ստանում։ Եվ սոցիալ նախարարությունում ես, երբ որ փոխնախարարի հետ քննարկման գնացի, ինձ ասեց Տիկին Մարգարտանայի, կառավարության բյուջեի քննարկման ժամանակ այդ 668 դրամանն էին, գումարը երբ որ դու բարձրացնում ես, այդ գումար դարձնել 100,000, հնարավորություն չունենք մենք այդ դարձնել 100,000, որ զոհված ընտանիքը անկախ մեր հոգաբարձուների խորհրդից ինքը ստանա պատշաճ խոշակ եւ իր գոյությունը պահեց, ելի չեն շեմին։ Մենք ինքան մայրեր ունենք, որ ողարկավորման ժամանակ ընդում են դրուզ դու, որ գումար հայտարարեն։ Այն բարերարները, որ մինչև այդ օգնել են համակարծող խորհրդին, թեկուզ տեղի հարցով, թեկուզ դագաղի հարցով, թեկուզ ծափի ծագի հարցով, հիմա ոչ մեկը կտրականապես, մենք օգնում ենք հիմնադրամին, մենք չենք կարող հոգաբարձում համակարգող խորհրդին աջակցում, որ դու գնաս զոհվածի ընտանիքներին այցելություն։ Քաղաքացի ես չեմ ուզում, ես ձեռով առնում եմ, այն ձեռով տանում եմ։ Ես ինքս, այդ 668 դրամանը եթե փոխվեր, որոշակի տարբերակներ կներ, այդ զոհված ընտանիքները չէին բրկովի, չէին ասի, որ մենք բոլոր կողմից անտեսված ենք։ Ներողություն եմ խնդրում, էլի ես ինչ որ բան ըստ ամենայնին ճիշտ չեմ հասկանում։ Հիմա ես ասում եմ, որ մենք մեր որոշումներով նաև 19 տարի հետ ենք գնացել եւ հիմա վճարում ենք։ Վերցեք ցանկը, քանի օր եք վճարել։ Միրոպ է։ Հակարճան վարչապետ, վերցեք ցանկը, քանի օր եք վճարել։ Ովքեր հակառակորդի գնդակից փոստում կան
հակառակորդի գնդակի ծնկելը դա։ Չէ՞ որ խրամանում են այն մեկի որդին անունը։ Եթե այն մեկը ավարը վարչապետ, դա զին ծառայողին է հակացում այդ 60,000-ի վրան, որ գումարվում է 240,000-ը։ Չէ, չի գումարվում 240,000-ը։ Չի գումարվում։ Դառնում է 200,000-ը։ 200,000-ը։ Հակասող մասը դա զին ծառայողին է, իսկ եթե իմ եղբայրը զոհվելա պատերազմի դաշտում, ականից կամ որևէ մի բանից, իրան չի հասնելու։ Բայց ընտանիքի ընտանիքի անդամներին ընտանիքի անդամներին ունեմ մայր, ունի կին, եթե իրանը տղա աղջիկ չէ, հիմա իմ աղջիկը եղբայրը ծոր ջան կներեք, ունի մայր եւ կին, երեխաներ, այդ գումարը կիսվում է, համ մայրն է ստանում, համ կինն է ստանալու, կիսվում է 30,000-ը, պարոն վարչապետ, կիսվում է 15,000-ը, 15,000-ը, հստացանք հիմա որ 200,000-ը կիսվի, դա ավելի 200,000-ը կիսվի, իսկ եթե մինչեւ այդ 30,000-ները քանի տարեկան, 80 տարեկան է, ես 50 տարեկան եմ, իմ ընկերս կողքս զովելա 50 տարեկան, քանի տարեկան, 28 տարեկան ա եղել, 26 տարեկան ա եղել, իրա մայրը 80 տարեկան, իրա մայրը չի ստանալ այդ ես ձեր ասածից բանն հետևյալն է, տեսեք դուք ասացի այն ժամանակ հավասարություն է, հիմա էլ ա մենք ձգտում ենք հավասարության եւ մենք ուզում ենք որ հավասարության արդյունքում ավելի շատ ստանանք։ Հիմա ձեր ասածը այն է, որ մենք ոչ մեկի հարցերը չլուծենք, թողենք այն հին հավասարությունը մնար։ Չէ, բանը չի։ Դե ասում եմ, որպեսզի մենք այդ խնդիրը լուծենք, մենք 1.5 տարվա ընթացքում 19 տարի երբ ենք գնացել, եւ այս 2008 թվի հունվարի 1-ից հետո զոհվածների եւ հաշմանդամություն ստացածների ընտանիքների թիվն է։ Հիմա 9-10 տարի հետ գնալ դեպքում այս թիվը էականորին կմեծանա։ Մենք հարգելնես ասում ենք, որ հարցեր իմ տղայի պահը, ձեր տղայի պահը հիմա այդ անհատական դեպքերը, որոնք չեն մտնում, մենք այդ դեպքերը պետք է նորից կքննենք, նորից կնայենք, բայց 1700 զոհվածի դեպքում մենք տարսեն 300 կներեք, ես 1000 անգամ ներողություն եմ խնդրում, որ ձեզ ընդալի ինչքան լինի, որպես մեծ մամա, որպես մեծ քույր, ես որպես մեծ քույր եմ անձ գալի, ես վիրավորանքի ակնկալիք չունեմ, կներեք ինձ, որ ես ընդհատում եմ ձեզ, սակա պատշաճ վերաբերում միմյանց նկատմամբ, բայց եթե հասանելի չի, դուք ասում եք 1700 դեպքի դեպքում մենք տալիս ենք 375-ի, ես ուզում եմ ձեր համար հասանելի դառնա իմ բանավեճը մայրերի հետ, ոչ թե ձեր հետ, ես ուզում եմ կառավարությունը ուշադրություն դարձնի, բերեք այդ հոգապարծուներ 375 հոգու կտաս, թե 17,000 հոգու կտաս, այդ խնդիրը չի, ես ուզում եմ, որ կառավարության ուշադրության կենտրոնում մենք մինչև օրս, այո, ես ձեզանց առաջի հարցադրումը սեղա, ո՞ր ստատուսով տարան մեր բանակին, ես ուզում եմ իմանալ, եթե հրաման չի եղել, պայստում ո՞նց է մտեզի որը զովել, եթե հրաման չի եղել, 57,700 տղայց ո՞նց անի բալիգոն բերի դրեցին, սկզբից բարկազներ մշակեցին, որ ես ոչնչից չոք տվի են մայրեն հյուսը, կամ 33,651-ում մատաղից ձորամասը, թվերով եմ ասում, բալիգոն տանում եք 4 հոգու, հրմբակոցում է հակառակորդը եւ մեկ ասում եք հոգաբարձուներ խորհրդի անդամ չի, ես նորից եմ կրկնում, սա շահագիտական նպատակ չի, ուզում եմ որ քանի որ մենք ունենք ժողովրդի կողմալ սիլված վարչապետ, ուզում ենք որ այն վարչապետերին բերեք հանգիստ կողմը, մենք ժողովրդի կողմից ենք ընտրեցես, մենք ուզում ենք որ այս վարչապետով մեր խնդիրները լուծեն, մենք ակնկալիքը ոչ մի նժանգ չենք դնում, մարդի մեկին դու տվել ես 30 միլիոն, այս ընտանիքները քո ուժի ներածի չափով, որպեսզի ժողովուրդն իմանա, մենք հեղափոխություն արեցինք, վարչապետ ընտրեցին, նրանք չարեցին, բայց դիտի Մարգարիտան հանդիպման ժամանակ վարչապետից ակնկալիքներ այդ խնդիրին որոշակի ընթացք եւ լուծում ստացավ, այդ հոգաբարձությունների խորհրդի մեջ մեզ մեջ մի բերում, մենք հոգաբարձությունների խորհրդի տեղն էլ գիտենք, բոլորի տեղը գիտենք, մենք եկել ենք դիտում, հանդիպում ենք պահանջը մեր վարչապետից, մեր ընտրյալ վարչապետից, որը այսօր իմ աղջիկն թողնել փողոցում գորացել է նշանակություն, մենք ուզում ենք որ ձեր ուշադրության կենտրոնում մենք էլ լինենք, ակնկալիքս ձեզանից որպես մայր, որպես մեծ քույր, որ այս ընտանիքներին էլ ուշադրություն կդարձնի եւ ձեզ պատիվ չի բերի, չի բերի լինելով զինվորի պապա, որ իմ զինվորն է, ձեր զինվորը չի,
Իտի Մարգարիտայի բալենա է սուր ծառայության մեջ, ես տարբեր սուր չեմ տվել, ես մի տղա ես տվել եմ հազարավոր բալեկ եմ ծառայել։ Հակակարգը Սեզանից որպես բալա, որպես վարճապետ չէ, որ ես ընտանիքներին թույլ չեք տա, որ Տիկին Մարգարիտան գա ու շատերը բարձանա կառավարության շենքին, նստի որոշ մարդիկ հետ շահարկել, 25,000 տան, 30,000 տան, որ գնա Տիկին Մարգարիտան, եթե վարչապետին բան չի ասում, գնա Տիկին Մարգարիտայի մազերից քաշելով կառավարության շենքի դեմից ինչ ացում, գալիս է փողերի անդատի, ես ինչ կապ ունեմ երաշխիքյան լուվայի բանին ասելով վիրավորել, ես նորից եմ կրկնում, ակնկալիքս ձեզանից, որ մեր հարցին կտակ լուծում, չիննելու դենց բան ու թույլ տա, Սևալաչիկ մայրերը, այրիները գնեն կառավարության շենքի դեմ, եւ որոշ մարդիկ մեր սեժորերը օգտագործեն իրանց փիարի համար, ակնկալիքս, որ կմտածեք իմ հարցին, իմ գրությանը, կտակ որոշակի լուծում, որոշակի լուծում, հոգաբարձումների խորհուրդը հանգիստ ու էլ ես գիտեմ, ով ինչ պայմաններում է զոհվել, եթե դուք տաք միակ զոհվածի անուն, որ Տիկին Մարգարիտան, հոգեհանգիստը չի գնացել, գումար չի տարեցնում, ինքը ովքին չի կանգնի, ես իմ անունը կփոխեմ, բայց որպես մենք այն ժամանակ պաշտպանության նախարարությունը տալիս էր համակարգող խորհրդին արտաբյուջեից ֆինանսավորում, ծնավը ձեռս գնում էի, այդ ծնողի կողքին կանգնում էի, ասում էի, ես էլ մեր աջակցությունը համակարգող խորհրդին։ Հիմա 18 բայց փողը տալիս է պաշտպանության նախարարությունը։ Այո, հոգեվը կամ տալիս էին բարերը փոխում իմանալ։ Կամ տալիս էին պաշտպանության նախարարությունը տալիս է, տանում էին տալիս էին, ես դառել էի իրանց, եթե մեր գեներալների ու պաշտպանության նախարարին ծնողը քարկոծում էր, տարել էս տղայի ստուրեսը, ես դեմ առած գալիս էի, պատահում էի, ասում էի, ես ձեզանից մեկն եմ, խնդրում եմ, մենք պատերազմի մեջ ենք, մենք պատերազմի մեջ ենք, խնդրում եմ, խնդրում եմ մեկ էլ թեթև ապրենք, որ մենք հակառակորդի ջրաղացի շուրջ խոսենք։ Եվ ես 18 թվականից այդ արտաբուջեն ասում եմ, որ Տիկին Մարգարիտա ջան, վարչապետ արտաբուջեն կտրել է, դուք այդ ֆինանսներ տանելու իրավունք չունեք, ձեր բուջեն չունեք։ Տիկին Մարգարիտա, ես մի բան ասեմ, էլի նախ ինձ գուցե ավելի պարտ դարձավ դու։ Խոսքը գնում է ձեր կազմակերպության ֆինանսավորման մասին։ Մենք կազմակերպության ֆինանսավորումը չենք։ Իմ հետ էլ Ալեքսան, գեներալ Ալեքսանյանը, Գասպարյան Մոնիկը, պաշտպանության նախարարը, ծրարի մեջ գումարը դրել է պաշտպանության նախարարության կողմին, կնիկած պեչատը, ծրարի ես տարել տվել եմ ծնողին ու խնդրել եմ այդ ծնողին։ Ո՞ր ծնողին։ Ուղարկաբար ծնողին։ Զագարի կողքի նստած ծնողին։ Կներեք էլի, բայց մենք հիմա զոհվածի ծնողին։ Այո։ Հիմնադրամը տալիս է 10 միլիոն միանվակ դրամ։ Դուք ուզում եք, որ գումա ձեզ 10 թվականից ստեղծված հիմնադրամը։ Չէ, բայց մի րոպե։ Մի րոպե կներեք, եկի ձեր ասածին ասեմ։ Նախ ասում եք, որ 370 ընտանիքի վճարում է։ Եվ այն պահին, որ ես եղել եմ վարչապետ, այդ թիվը եղել է, օրինակ կարող է ես, հա՞։ Հա։ Ենթադրենք եղել այդ կրկնակի երակի ավելացել այդ թիվը եւ այդ շարունակում է ավելանալ։ Երկրորդը շրջանում ասի ձեր շնորհակալություն բառը։ Իրապես լավ մի հատ հասկան ընկել։ Երկրորդը հիմա դուք ասում եք, որ այն գումարը հուղարկավորության համար, որ պետությունը վճարում է, այդ գումարը տան ձեզ, դուք տանեք այդ գումարը։ Ոչ, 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 ոչ։ Բարո վարչապետ, ես ասում եմ, բերեք այդ բոլորը հանգիստ թողեք։ Ես ակնկալում եմ ձեր աջակցությունը այս ընտանիքներին, ես ասում եմ, դուք ասում եք այն ժամանակները բանալու։ Այ այս ընտանիքները։ Մի րոպե կներեք, ներողություն, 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 ներողություն։ Մենք ներողություն, ներողություն։ Մենք չենք կարող խոսել, կներեք, ես չեմ կարող խոսել միայն այն ընտանիքների մասին, ով հաջողություն ա ունեցել ինձ հետ անձամբ հանդիպել։ Ես պետք ա խոսեմ սկզբունքի մասին։ Սկզբունքը հետևյալն է, որ մենք արդեն 19 տարի հետ ենք գնացել եւ այո, հունվարի 1-ից 98 թվականը ներառյալ, 98 թվականի հունվարի 1-ը ներառյալ եւ դրանից հետո զոհված ու հաշմանդամություն ստացած զինվորների ընտանիքները կամ առաջին եւ երկրորդ ընդհանրի հաշմանդամություն ստացածները ստանալու են գումարներ, որոնք գումարվելով միջև այս եղած ձեր ասած
60,000-ին պիտի արդյունքում դառնան ներողություն, ներողություն դառնան 350,000 կամ 250,000 կամ 200,000 կապված զինվորի բանից, կարգավիճակից։ Դրանից հետո հաջորդ փուլում մենք հիմա աշխատում ենք այս թեմայի վրա, դուք ասցիք 91 թիվ, մենք հիմա աշխատում ենք այդ թեմայի վրա, որպեսզի ներողություն, ներողություն է, որպեսզի մենք գնանք եւ այս խմբի շահառու դարձնենք մեր բոլոր զինվորներին, մենք դրա վրա աշխատում ենք, որովհետեւ դա բանը աշխատանք այն ամենայնիվ հաշվարկա մեխանիզմա, դա այսպես ինքն իրեն չի լինում, հաջորդը, երբ որ մենք սա կանենք, սրանից հետո արդեն կնայենք այն զինվորների հարցերը, որոնք ինչ-ինչ ձևակերպումների պատճառով չեն մտնում շահառուների շրջանակի մեջ։ Հիմա կնայենք, ես արդեն ասի, արդեն սկսել ենք այդ գործը եւ շահառուների շրջանակը ընդլայնում ենք եւ այդ խնդիրները պետք է լուծենք։ Հիմա մի շահառուների շրջանակը մի հատ էլ այդ ուղղությամբ ընդլայնենք, կտեսնենք ում խնդիրն է, որ չի լուծվել եւ անարդար ձևով չի լուծվել, կամ տրամաբանորեն պիտի լուծվել եւ չի լուծվել, եւ այդպես քայլ-քայլ կգնանք եւ կընդգրկենք հնարավորինս շատ մարդկանց։ Ինչ վերաբերում է ձեր կոնկրետ նշած հարցերը, ես հիմա կհանձնարարեմ, որ ձեր կոնկրետ նշած հարցերը, գուցե ես ինչ որ ներդրություններ կա, այդքան էլ ճիշտ չեմ հասկանում, ձեր նշած հարցերը աշխատանքային կարգով իմ օգնականը կքննարկի ավելի հանդարտ պայմաններում, որովհետև գուցե հուզված եք ինչ-որ ներդրություններ կա։ Գրությունը, այդ գրությունը 30 միլիոնի եւ այլն, ես կարդացել եմ, դրան պատասխան տրվել է եւ ասացի, թե մենք այդ հարցը ինչ սկզբունքով ենք լուծելու, որովհետև դեպի հոգաբարձությունների խորհուրդ Սանդրակը բոլորը պարոն վարչապետ դինելով ժողովրդի կողմից ընտրյալ, ես մայրի կողմից ընտրյալ, դուք ոչ մի մատնանշում չեք անում այս ընտանիքների նկատմամբ, տանում եք հոգաբարձությունների խորհրդի, որը հոգաբարձությունների խորհուրդը ստեղծվել է բիգի սանկցիան նախաձեռնությամբ, մինչև որ ես գործում եմ, եթե դին մարգարիտան շուտ 3 տարի, այդ հոգաբարձությունների խորհրդի անդամ եմ, եթե ես այսօր, ես ինձ կամ դիտամ համակարգող խորհրդի հրաժարականը կամ մեծ մայրերի, ասեմ, դներեք, մի հատ ես այդ թեման գուցե լավ չեմ հասկանում, մի հատ դուք ինձ կզրուցեք եւ կօգնեք հասկանալ այդ խնդրը ինչ է, ինչու՞ է եւ ինչ հնարավոր լուծում ունի, եւ արդյոք այդ խնդրի լուծումը արդարացված է այդ պահանջը, եւ մենք կնայենք այդ հարցը։ Ես ինչ որ ներկություն դետ էի հարցում, ասում եմ, որ դուք մերժում եք ես իմ գրությանը, որ ասեմ ձեզ, եթե մեկին տվել եք 30 միլիոն, ապա այս ընտանիքներին ձեր հնարավորության սահմաններում ցույց տալ աջակցություն։ Հա, եթե տենց եք դնում հարցը, եթե տենց եք դնում հարցը, որ մեր հնարավորության սահմաններում ցույց տալ աջակցություն, այդ հարցը մենք կդիտարկենք, կնայենք։ Պարոն վարչապետ, հոգաբարձությունների խորհուրդը, եթե 55 տարեկան, 90 տարեկան մեր զոհացի մայրը 90 թվականին է զոհ։ Հաճախած է, եթե աջակցություն ապետ, այո, հաճախած է։ Պարոն վարչապետ, եթե հիմա մենք հոգաբարձությունների խորհուրդում ես բրթովա։ Քանի ոքի ներողություն, քանի ոքի։ Ներողություն համակարգող խորհրդում, քանի ոքի։ Մենք 78 հասարակական կազմակերպություններ են, բայց ես, քանի որ ձեր օգնականը ցանկ տվեց ասեց ընդունելություն, որպեսզի մեր ընդունելությունը չդառնա շլաշպոտ, ես ընտրեցի զովացի մայրեր, զովացի այրիներ, որոնք նույնպես հասարակական կազմակերպության նախագաններ են։ Եվ այսօր ես չեմ, ես ձեզ ներկայացնում եմ, անձնական խնդիր չի կարալելի, որտեղ եթե ես գրեի մեծարգու վարչապետ ակնկալման ձեզանից Տիկին Մարգարիտան դրամական աջակցություն, դուք ասեք, Տիկին Մարգարիտան ինչ օրնանք է, որ ինձանից ակնկալման դրամական աջակցություն, ես նորից եմ կրկնում, մի տարեկ հոգաբարձությունների խորհուրդ, ես որպես բալա, որպես մեծ քույր, որպես մամա, ձեզանից ակնկալում եմ, եթե ձեր համար հասանելի է եղել 10 հոգին տալ 30 միլիոն, ապա այս ընտանիքներին եւս մեկ անգամ ձեր ուշադրության կենտրոնում պահ։ Հիմա դուք 30 միլիոն դրամ եք ուզում։ Ես նորից եմ կրկնում, ես ինքը շեշտադրում եմ, ձեզ, ես շեշտադրում եմ, Հատ հասկացած, ցի շատ լավ կքննարկի, կնայենք ինչի մասնախոսքը, կարծականք ենք հիմա սենց համապատրաստից
առանց շրջանակը եւ ծավալը հասկանալու ես չեմ կարող որևէ բան ասել։ Ինձ ամենակարևոր խնդիրը հասկանալ դու պարոն վարչապետ, այստեղ ոչ թե ինչ որ մենք հավաքել ենք տեղություն ենք խնդրում, ոչ թե որ մենք իրոք հավաքել ենք քննարկելու այս խնդիրը, որտեղ բնականաբար եթե ես այս պահին եկել եմ այստեղ, դուք չեք կարող ասել վերցրեք սա Զամբիոնա, սա ձեզ գնաց։ Չէ, ես պիտի ներողություն, որպեսզի ճիշտ լինի, ես պիտի հասկանամ նա ձևակերպած դուք ինչ եք ակնկալում։ Վիզուալ տեսնեմ այդ ակնկալիքը, դիտարկենք մեր վերաբերմունքը, որովհետև ստեղ գիտեք ինչ, մեր երկրում շատ դեպքերում խնդիրները, պրոբլեմները ծագում են այն ժամ, մեր նպատակն է, որ ինստիտուցիոնալ լուծվեն հարցերը, ոչ թե գիտեք ինչ, հիմա կներեք, մարդիկ կան ակտիվ են, շատ լավ է, մենք կոչ ենք անում, որ բոլոր քաղաքացիները ակտիվ լինեն, մարդիկ կան այդքան էլ ակտիվ չեն, այնպես չլինի, որ մենք ով որ ակտիվ է իրանց հարցերը լուծենք, իսկ ովքեր որ այդքան էլ ակտիվ չեն, իրանք մնան ստվերում եւ իրանց հարցերը մնան, դրա համար մեր մոտեցումն է, որ պետք է համակարգված լուծումներ տրվեն այդ հարցերը։ Շնորհակալ ենք, այդ հենց այդ մոտեցման համար, որ հավասարություն պետք է լինի, շատ շնորհակալ ենք։ Բայց այդ հավասարությունը հիմա տեսեք, այդ հավասարությունը սկզբունքը որոշակի ճանապարհ ասում։ Իհարկե։ Տեսեք, մենք սկզբից էլի ուզում եմ հիշեցնեմ այդ Եռաբլուրի դեպքը, որ ինձ վրա շատ մեծ ազդեցություն ունեցել։ Մենք սկզբից այդ հիմնադրամը հետ տարանք 14 թիվ միջը։ Բնականաբար այն մարդիկ, որ դրանից հետո էին առաջ էր տեղի ունեցել իրենց հետ այդ խնդիրը, բնականաբար որոշակի զգացմունքներ ունեին, նեղվածություններ ունեին, նույնիսկ վիրա, բայց մենք հաջորդ քայլով արինք 2008 թիվ։ Բնականաբար նրանք, ովքեր 2008 թվից առաջ էր այդ տեղի ունեցել, նրանք էլ այդ նույն վիճակում էին։ Հիմա մենք գնացինք մինչև 98 թիվ։ Հիմա էլ նրանք, ովքեր 91, 92 թվի, 90, նրանք էլ հիմա այդ վիճակում են, հիմա մենք պետք է այդ խնդիրը լուծենք ինստիտուցիոնը։ Հիմա եթե մեր զինվորների, զինծառայողների հարցն է, կառավարությունը ինքը եւ պետությունը ինքը կորոշի, թե ոնց է լուծում այդ խնդիրները, իհարկե ձեզ հետ նաեւ քննարկելով, բոլոր տեսակետները լսելով, բայց մեզ պետք են ճիշտ ռացիոնալ լուծումներ եւ մենք այդ հարցը կլուծենք։ Հիմա կոնկրետ ձեր բարձրացրած հարցին, ես նորից էլի ինձ թվում է, ես ինչ որ նյուանսներ կա, այդքան էլ լավ չեմ հասկանում։ Ես իմ օգնականին հանձնարարեցի, որ ձեզ այդ հանդիպման ժամանակ այդ հարցը ձևակերպի, ինքը ինձ կներկայացնի այդ հարցը, ես կդիտարկեմ այդ հարցը, թե ինչքանով է այդ հարցը ձևակերպումը, շեշտադրումը արդարացված իմ տրամաբանությամբ եւ ընդհանուր, եւ գուցե նորից քննարկելու, հնարավոր է չլինի քննարկելու անհրաժեշտություն այս ամեն պատճառով։ Եթե կլինի քննարկելու անհրաժեշտություն, նորից կքննարկենք, եթե կպարզվի չկա քննարկման անհրաժեշտություն, չենք քննարկի եւ բան կանենք, եւ արդեն մեր արձագանքը դրան կլինի։ Ինչպիսին կլինի արձագանքը, ես կասեմ դա ձևակերպումը տեսնելուց, հարցը խորությամբ հասկանալուց հետո։ Եթե կարելի է, եկեք այս կետի վրա պայմանավորվենք։ Հա, այսպես պայմանավորվենք, դուք ներողություն եք խնդրում, Նարսուսա ջան, ներողություն եք խնդրում, հազար անգամ ներողություն եք խնդրում։ Տեսեք, այդ խոսքը, որ կոնկրետ դրված էր 30 միլիոնի մասին, մենք գիտակցում ենք, որ ավելի հեշտ է 10 հոգու, 30 հոգու, 100 հոգու, քան 6000 այդ շենը։ Մենք դա գիտակցում ենք, բայց այդ, որ մենք ասում ենք, շատ են, մենք չենք կարող, այդ շատի ինչ համար։ Ո՞վ է տենց բան ասել, այդպիսի բան չի ասել, հարգելիներս, ուրեմն կներեք, մենք մեր կառավարությունը, առաջին կառավարությունն է, որ այսպիսի պատասխանատվություն է վերցնում իրա վրա, որ մենք ես ձեզ մի խնդրանք ունեմ, խնդրում եմ, այս հարցում եւ մնացած հարցերը խնդրում եմ մի ստեղծեք մտնելով, որ կառավարությունը մտածեն ավելի լավ է թողնենք բոլորին հավասար վատ վիճակում, քան թե սկսենք լուծել հարցեր հասնելու համար մի նպատակի, որ բոլորին հավասար լավ, չնայած այս դեպքում լավը հասկանում ենք, որ շատ պայմանական է։ Ես ձեզ ուղղակի մի միակ խնդրանք հետ հասկանում եմ, որովհետև
Երբ որ այդ մի տնից չենք մի հանենք դրամբանությունը գործում, բոլորին կոմֆորտ է, հա, դե ոչ մի խնդիր չի լուծվել, մեր խնդիրն էլ չի լուծվում։ Հիմա կներեք, ասենք օրինակ մի գյուղի ճանապարհը կառուցում ենք, այն մի գյուղն ասում է, բան չի մեր ճանապարհը չեք կառուցում։ Այ բա էսա, բա դուք ժողովրդի կողմ, էս էլ ձեր դրա համար է հեղափոխություն արել։ Որտեղ բոլոր ճանապարհները միաժամանակ միանգամից կառուցել հնարավոր չի, նույնիսկ աշխարի որևէ երկրում։ Նույնիսկ ասենք Ամերիկայում, Շվեյցարիայում, որպեսզի բոլոր ճանապարհները կառուցվեն, դրա համար պետք է որոշակի ժամանակ։ Չկա։ Հիմա մի դրեք։ Ինչ։ Զոհվացի ընտանիքները ասֆալտապատմանը։ Ես ներից եմ խոսում։ Ներողություն եմ խնդրում։ Պիտի մարգարիտ։ Խնդրում եմ ձեզանից, ակնկալում եմ ձեզ։ Պիտի մարգարիտ։ Ես կարող եմ հիմա ձեր ընդունելությունը նկել։ Դուք մեր մի ճանապարհի ասֆալտապատումը դրեք զոհվացի մոր ներկայացված հարցադրմանները։ Ես ձեզանից ակնկալում եմ, եթե դուք հնարավորություն ունեք, 25% հատ ունեք եւ ասում եք մենք փոխխնդիր չունենք ձեր մամուլի աշխատից, ես մեծ բերում եմ կատարում։ Ես նորից եմ ասում ողջիաբար, ես եկել եմ ստեղ ոչ անձնական շահի համար, ի՞նչ եք դուք ճանաչում։ Կներեք ինձ, բարձր։ Դուք ինձ կներեք, դիքի Մարգարիտ։ Ես նորից եմ կներեք, ես ձեզնից միրոքին մյուսների բալեկին մի դրեք, այս սարի սկսած բոլորը Սևանաչիկ մայրերը։ Մի դրեք նշան, ասֆալտապատումը փոսընկնելով ես կգնամ, բայց բալիշին գնալով ես երբևից է, որ այստեղի կանքը շպրտեմ, ես զանգեմ ասում, չես ասել, ինչի համար ասում, քարտից մարդկանց փող են տվել, դիկին Մարգարիտ այդ տղեն չի զովի, ես կարծում եմ տեղեկան կա, զովելա ծառայողական պարտականությունները կատարել։ Հասկացան։ Բայց բաներ կան, ասֆալտն ու սա մեկ չի, ակնկալում եմ ձեզանից, ես ոչ մի փոխիչման չեմ գնում, ակնկալում եմ ձեզանից որպես մամա, որ հարցին կտա, ու ես դուս կգամ հիմա, այն մարդիկ, որ հավաքվել են ինձանց պատասխանց, ասելու են, որ վարճապետ խոստաց ապտիկի Մարգարիտային, որ հարցին կտա դրական արձական, որպիսի ևս մեկ անգամ տիկին Մարգարիտայի, բոլորը համոզված լինեն, որ վարճապետ տիկին Մարգարիտայի հասկացողությունը կամ մեր տղա հասկացողությունը անձնական, ոչինչ չկա իրար հետ կապված, իմ հայտարարություն անելու են, ուստի ուշի ուշով, դուք լսեք ձեր մայրը ինչ ասում, ես իմ հայտարարության տերն եմ, ապարինց եմ գովեշ ու գիտան մեղասություն ասում, ես նորից եմ ասում, ինձ դարսեցին թուրքի կնի, տղայս դարսեցին թուրքի զավակ, ամենահեգնակը տարել եմ հիմա, ներկապային ձեզանից ակնկալում եմ ես ընտանիքների աջակցություն, որպեսզի ես մայրերի իմանա, ես չեմ ասում Տաուշից, Ղափանից, Մեղրից, ձեր ասած խեղճ ու անճարի ընտանիքները ճանապարհածախ չեմ ասել, որ եկեք հասի կառավարության շենքի դեմ, մենք ցույց ենք անում, ասել եմ մեր վարչապետը ասել է ցանկ ներկայացնում զովազների, ես ձեր բոլորի, ես ստից եմ ասել, որպեսզի այդ մայրենի հետ իզուր եք ստից ասել, իզուր եք, դե 6000 ներողություն տիկի Մարգարիտա, ներողություն, ես նախ ներողություն եմ խնդրում, եթե ձեր մոտ ընկալում ստացվեց, թե ես համատում եմ անհամեմատել։ Ես դրա մասին չի ասում, ես ընդհանուր խոսելով մեր կառավարության գործունեության մասին, ասում եմ իմ խնդրանքն է, որ մեզ համար մեր շուրջ մթնոլորտ չստեղծի, որ մենք մտածենք ավելի լավ է չլուծենք հարցը, որովհետև բոլորը հարմարվել են, որ տենց պետք է լինի, չսկսենք լուծել, բոլորը հարմարվել են, որ աջակցություն պետք է լինի շատ փոքր, բոլորը հարմարվել են, որ ճանապարհները պետք է լինի քանդված, բոլորը հարմարվել են, որ թոշակները պետք է լինի ցածր, բոլորը հարմարվել են, որ աշխատավարձները պետք է լինի ցածր, բոլորը հարմարվել են, որ Հայաստանը պետք է լինի խեղճուկ կրակ երկիր, բոլորը հարմարվել են, որ պետք է կուչեկած լինենք։ Ես դրա մասին եմ, մի րոպե կներեք, կներեք, ես հիմա պետք է ամփոփեմ այս հանդիպումը, եւ ես ձեզ ասեցի, դուք եթե իմ անունից տվել եք խոստումներ, որոնք ես չեմ տվել, դուք շատ սխալ եք վարվել, բայց ես ասում եմ, որ մենք պետությունը, կներեք տիկի Մարգարիտ, այդ հիմնադրամը դուք հոգաբարձուների խորհրդի անդամ եք, եւ ուրիշ մեր հարգելի շատ քաղաքացիներ են հոգաբարձուների խորհրդի, բայց դա պետական հիմնադրամ, եւ պետությունը ունի հնարավորություն, իրավունք տեսնի, թե որ խնդիրը ինչի համար է լուծելու, ինչ միջոցով է լուծելու, եւ մենք զոհված զինծառայողներ եւ հաշմանդամություն ստացած զինծառայողների խնդիրը պահում ենք մեր ուշադրության կենտրոնում,
Սա մենք կներեք, մենք չենք պահում ուշադրության կենտրոնում, որ նոր տարուն կան չենք ասենք մի արկղ լիմոնադ տան եւ դրանով ասենք նախարարների խորհրդին 1000 դրամներ փոխանցման ժողովուրդը դուք անթակ մեջ բերում եք անում 1000 դրամները հոգաբարձուների խորհրդի 1000 դրամները 600-2000 աշխատատեղ ունեք ամեն մի աշխատող այդ այրան գնին 1000 դրամ փոխանցման կառավարությունը հիմնադրամին ինչու՞ աջակցում մեր ժողովրդի այրան քրտինքը վաստակը տալիսին հիմնադրամից երեքի Ուրեմն պետական բյուջեի բոլոր թողերը վճարում է ժողովուրդը։ Ես իմ մեր տնից չեմ բերում։ Այսինքն պետական բոլոր ներողություն։ Մենք ունենք, ձերը չէ։ Տիկի Մարգարիտա, մենք ուզում ենք իրար հասնել։ Ես ուզում եմ մանո։ Ուրեմն միրոպե, հա, արձանագրեցի։ Ես ասացի զինվորների խնդիրը, մենք 19 տարի հետ ենք գնացել եւ լուծել։ Մենք շարունակենք այս process-ը։ Ձեր առաջ քաշած հարցը իմ օգնական նորից ուսումնասիրի, ձեզ կլսի ավելի աշխատանքային պայմաններում եւ կներկայացնի ձեզ։ Եվ որևէ մեկը լիազորված չի իմ անունից որևէ մեկին տալ խոստումներ։ Ես Հայաստանի Հանրապետության որևէ քաղաքացու այդ հարաբերություններում միջնորդի կարիք չունեմ։ Ես Հայաստանի Հանրապետության բոլոր քաղաքացիների կարող եմ շփվել ուղղակի պետական կառավարման եւ տեղական ինքնակառավարման մարմինների միջոցով եւ խնդրում եմ ինձ համար քաղաքացիների հետ միջնորդություն չանել։ Եվ ես ուզում եմ ներողություն եմ խնդրում, միջնորդություն չեք արել։ Մենք ասել ենք մի եկեք, քանի որ վարչապետին ներկայացած է մեկ իրար սխալ հասկացան։ Քանի որ վարչապետին ներկայացած է 6446 հոգու համար, մենք բոլորը մի եկեք։ Մենք ձեր անունից կփոխանցենք վարչապետին։ Անել չստացվի, որ դուք մտածում եք, որ Տիկին Մարգարիտան հացել է։ Կգնա վարչապետը, ես կասեմ, փողը կտա կբերեմ ձեր ո՞ր։ Եվ ես ասում եմ, որ մենք մեր բոլոր զինվորված զինվորների հարցը կլուծենք պետական բյուջեի միջոցներով, պլյուս զինծառայողների ապահովագրության հիմնադրամի աշխատանքները ընդլայնելով եւ բարելավելով։ Հարգելիներս, ես առաջարկում եմ, որ մենք մեր այսօրվա հանդիպումը ավարտենք մեր բոլոր զոհված զինվորների հիշատակը։ Ես ժամանակի խնդիր ունեմ։ Ես ներողություն եմ խնդրում, ես ուզում եմ իմանալ, բավ, մասնակից ազատամարտիկները։ Մասնակից ազատամարտիկները, այսօր բոմժի նման, պարոն վարչապետ, ես խնդրում եմ այդ հարցը քննարկեք, որտեվ ես ձեզ միրոպե կներեք։ Հիմա մենք զոհվածների հարցը կլուծենք, հետո նոր կմտածենք մյուս հարցերի մասին։ Զոհված ազատամարտիկների մասին։ Զոհված մենք էլ ենք նպատակ։ Ներողություն։ Հարցերը լուծվի, հենց մամաները արդեն Ժողովուրդ ջան։ Հավշա հեղափոխության։ Հասկացան։ Կարգո առաջ։ Միրոպե էլ կներեք, Ժողովուրդ ջան, հասկացան։ Հասկացան։ Դուք այստեղ ինձ ոչ մի բան չեք ասել։ Ես այդ հարցը դրել եմ մեր օրակարգում։ Դուք ոչ մի բան չեք ասել, ոչ մեկ ինձ ոչ մի բան չի ասել։ Ես այդ հարցը դրել եմ մեր օրակարգում։ Դա դուք չեք բերել մեր օրակարգ, ես եմ բերել մեր օրակարգ։ Եվ ես այդ հարցերը հետևական լուծելով կգնամ եւ մյուս բոլոր հարցերը ես համոզված եմ, որ կլուծեմ։ Անկախ նրանից որ լուծման process-ի ընթացքում հասկանալիորեն ինչ որտեղ արդարացիորեն այդ թվում մարդիկ դժգոհություն կարտայտեն, որ իրանց հարցը լուծվում է ոչ թե այսօր, այլ վաղը, բայց դրա համար կա մի պատճառ, որ այդ հարցերը երկար տարիներ ընդհանրապես չեն լուծվել։ Մենք տարի ու կեսվա ընթացքում լուծել ենք 19 տարվա հարց։ Եվ ես ձեզնից խնդրում եմ հնարավորություն եւս 1.5 տարվա կամ ավելի կարճ ժամանակում լուծել եւս 10 տարվա հարց, եւս 5 տարվա հարց, որպեսզի այս խնդիրը լուծեն։ Եվ ես խոսակցությունը, ես ներողություն եմ խնդրում ձեզնից, 1000 ներողություն։ Եվ ես խոսակցությունը ցավոք սրտի կամ չգիտեմ, գուցե ոչ ցավոք սրտի չի կարող տևել անհավերժ։ Եվ ես առաջարկում եմ, որ մենք իրար հետ այս հանդիպումը ամփոփենք մեր զոհվածների եւ մասնավորապես ձեր հարազատների
հիշատակը հոտնկայս 1 րոպե լրացան բարի։ Thank you.